հաջորդությունը շատ հարցերի պատասխան է տալիս։ Շատ դժվար է չափել, թե մեր այս մեկ տարվա նոր չափորոշիչը կամ նոր, այսպես ասած, համակարգային փոփոխությունը երկարաժամկետ կտրվածքով ինչ ազդեցություն է։ Չափելության մի 20 դղակ կա, հենց թեկուզ պատերազմը, եթե դիտարկենք, երբ շատ զինվորներ անգամ հյուսիսի և հարավի պատերազմ չունեն։ Աշխարհի ապագան և մարդկության ապագան, այսօր անորոշ է։ Եվ առավելապես անորոշ է նաև աշխատաշուկային ապագան։ Շատ կարևոր է ի սկզբանե որոշել մոտեցում, թե ինչ ենք մենք բոլորս ուզում ստանալ այս կրթական համակարգի։ Մենք չենք օգտագործում այն ամենը, ինչ մենք գիտենք։ Իմ մոտեցում իրականում կրթական համակարգի փոփոխությունների վերաբերյալ այս պահին շատ սկեպտիկ է։ Շատ այն մթնոլորտը մեր երկրում, երբ ամեն մեկը գիտակցում է, որ իր աշխատանքը անհրաժեշտ է։ Որևէ կազմակերպություն հրապարակում է վատ ցուցանիշներ, և մենք սկսում ենք խոսել այդ խնդրի մասին։ Կրթության ոլորտում այդ արձագանքման քաղաքականությունը չի աշխատում։ Քաղ հասարակությունը, երկրի բնակիչները և պետությունը, դրանք մեկ միասնական համակարգ են, որոնք անհրաժեշտություն ունեն միմյանց հետ համագործակցելու և երկխոսելու։ Մենք կարիք ունենք վերաիմաստավորելու, ինչու մենք ակնկալում այս համակարգից։ Մենք խոսակցությունների պակաս հիմնականություն ենք։ Մենք պակաս ունենք այդ խոսակցություններում հնչեցված մտքերը, որոշումները, պրոֆեսիոնալ կերպով իրագործել։ Կա որևէ գաղափար, որը այից մինչև վերջին կետ իրագործել, այսինքն գաղափարից դարձել է արդյունք։ Այս պահին չեմ հիշում։ Մեկ հաստիքը բաժանված է եղել, մի քանի ենթամասերի, որպեսզի առնվազն ինչ-որ մեկը որոշակի կմասնանա, և արդյունքում պարզ է, չէ՞, որ մենք դրա պատճառով որակի անկում ունենք։ Չափահաս անձինք միմյանց հետ չեն կարողանում պայմանավորվել փոքրիկ հարցերի շուրջ։ Իսկ միգուցե դրա խնդիրը թաքնված այնտեղ, որ մեր դպրոցական միջավայրը համագործակցային չէ։ Եթե դուք այսօր լինեիք կրթության գիտության մշակույթի սպորտի նախարար, որտեղից կսկսեիք։ Եթե խոսքը հանրակրթության բնագավառի մասին է, փոփոխությունները պետք է սկսել ուսուցչից։ Արդեն պարզ է, որ երիտասարդները ստերության չեն դիտարկում երկրաբանական դպրոցում։ Որոշ ժամանակների կառավարությունները կրթական համակարգ օգտագործում են քաղաքական նկատառումներով, որովհետև թյուր այն պատկերացումը, որ կրթությունը քաղաքական գործընթաց չէ։ Այսպես թե այնպես կրթական համակարգը վաղուց արժեքված է Հայաստանում, որովհետև դրա գլխավոր դերակատարները, ուսուցիչը արժեքված է, երեխան էլ կեղծ խոսակցությունների կենտրոնը։ Ամենամեծ վտանգը, որ կարող է լինել հասարակությունների և պետությունների, դա այդ երկրի կրթական համակարգը։